այսօր շաբաթ օրը սաղ հանգստանում են իրանց գործերից, բայց մեր մոտ նոր է սկսվում գործերը։ Մենք երթում ենք տուն, պետք է լիքը գործեր անենք, բայց սկզբից մենք սա Դավիթին ենք վերցնում, իրա մոտ անգլերեն էր, որ ինքը մեզ օգնի։ Հետո մենք երթում ենք Էպիցենտր, էդի մի հատ մեծ торговый центր է, որտեղ այնտեղ շպակլովկա ենք առնել, в общем, տենց տարբեր մատերիալներ ենք առնել, որը մեզ պետք է մեր տան համար։ Հետո գտանք տուն։ Այսօր կաշխատենք, գործ կանենք ու վաղն էլ է մեզ սպասում գործ անել տան մեջ։ Ես ձեզ ցույց կտամ, թե ինչ ա փոխվել։ Առաջվա վիդեոյում ես ցույց էի տվել, որ պատերը ոնց են սարքել, ոնց էր մետալոպրոֆիլ են խփել, հիմա արդեն գիպսակարտոն ա խփած, ցույց կտամ։ Դե ինչ, գնացինք, ունեք ժամանակ, կոֆե սարքեք եւ գնացինք։ Հետո պետք է համովան առենք, կլաս։ Ես նենց ուզում եի համովան։ Առավոտ էլ սուրճ էլ չեմ խմել, так что Չէ, բանը կատարում, այ։ Դե ինչ է կատարում։ Բանը չի Զավոդ է աշխատում։ Զավոդ աշխատում։ Դավիթը սիրում է ուտելու բան, դրա համար եթե Դավիթի կողքը լինես, միշտ կոշտ կլինես։ Ինձ նաև հենց նոր զանգեց կուրիերը, ինքը մեզի բերում է տեղաշոր։ Ես տեղաշոր եմ պատվիրել երեխեքի համար, ավելի ճիշտ Էմմայի ու տատի։ Այսօր պետք է մի հատ տեղաշոր բերեն, իսկ մյուս տեղաշորը մի երկու շաբաթից ասեց։ Այդպես բաներ։ Եթանք դիմավորենք։ Չէ, մի հատն են բերելու։ Միանգամից բերեն թող երկուսը։ Ну, բա որտեղ են քնելու, պետք է մի հատը լինի, հետո մյուսը թող բերեն։ Նորմալ է, տենց էլ է նորմալ։ Ասա Ոնց է Կստանանք։ Եկանք, շատ ցուրտ է, շատ։ Օ, այս ինչ սուր է։ Ահա։ Ինչքան վերցրեցինք, երեք հատ։ Չէ, նորմալ է, նորմալ է, տես ոնց մնա։ Մենք առանց համովան չենք կարում, այս անգամ մտնում ենք грузинский, ոնց է կոչվում, грузинский традиции։ Грузинский традиция։ Грузинский բաներ են ծախում, լավաշ, հաց։ Լավաշ ու հաց։ Լավաշ է հաց, հա։ Հա, հա, պուրի ու հաց պուրի։ Մի հատ, երկու։ Երկու հատ։ Ծախում են груզինский հաց, պանիր, Ստեփան շատ է սիրում այդ հացն ու պանիրը։ Մենք վերցնենք, ճիշտ ասած, եթե հայկական լիներ, հայկական կվերցնենք, ավելի շատ груզինский են ստեղ ծախում, քան հայկական։ Սալամաշ, հացերը, խաչապուրիները։ Իրանք հացին ասում են լավաշ, ինչի չգիտեմ։ Здравствуйте. Можно два хлеба пури у вас, да? И сыр. И Ինչ печенье, да. Да. Буде 10. Ні, немає. Що... Так, ага, արդեն ուտում ենք։ Ճանապարհին արդեն ուտում են։ Հացը լավ տաք ա, մի կտոր ինձ էլ տուր։ Հա, տաք ա։ Ну, тёплый էլ է։ Հենց նոր մեզի վարորդը զանգեց, ասեց, որ արդեն տեղաշոր բերել է։ Տաք ա։ Մենք հիմա շուտ եթում ենք, որ չուշանա։ Ուրա տաք ա, բա։ Մարդը։ Կծի, տես։ Հա, բան սառը է։ Դավիթ, ինչու պապային սառը տվեցի։ Սիրում, սիրում, աչքեր ունես, սրտիս միջին սեր ունես։ Այդտենց, այդտեղ է։ Так, ստացանք մենք մեր կարավաթը, ռասպակովկա չի լինելու հիմա, որովհետև էս վիճակին հաշվան չենք բացել, կհավաքենք, հետո նոր կբացենք մեր տեղաշորը։ Ցույց եմ տալի, թե ինչա փոխվել մեր տան մեջ, ինչ ենք մենք արել։ Ահա, սկսում եմ գիպսակարտոնան խփեմ ու մյուս գործը լինելու է պլիտկեն, մեկ էլ շպակլովկա պատերը։ Ահա, տեսեք, արդեն նման է, արդեն նման է տան հազիվ։ Ահա, էսի կուխնին է, ստեղ կարիդորն է։ Ստեղ մեր բաղնիք զուգարանն է։ Չգիտեմ, ես ամեն մանրուքին ուրախանում եմ։ Այսօր թե ինչ ենք մենք անելու, ցույց եմ տալի սենյակը, այս սենյակը մենք պետք է հավաքրտենք, զիբիլ պիտի գցենք, էս էլ պիտի զիբիլ գցենք, էս էլ պետք է զիբիլ գցենք, իսկ էս շկաֆը ես փորձում էի մեկին տայ, ասեցի ձրի, արեք, տարեք, ոչ մեկ չուզեց, այդքան մարդիկ գրեցին, ուզեցին գան վերցնեն, բայց չգիտեմ, մոտները չի ստացվում, չգիտեմ, ուր դնեն, ոնց տանեն, որովհետև եկա մեծ շկաֆը։ Ու մենք որոշեցինք այսօր էդի հանենք, քանդենք ու շպրտելու ենք, որովհետև այս հին տեսարանը մեզ, նու, ինձ դուրս չի գալի։ Ստեփան, ես ասում եմ գոնե թողենք այս շկաֆը, հələ որ մնացածը կարելի է շպրտել։ Հետո պատերը պետք է այսօր էս հանենք սաղ, էսի բանա, ներկա, էսի աբոյեքը։ Ուրեմն էս աբոյեքը պետք է հանենք, էս ներկերը շպակլովկա ենք վերցրել, շպակլովկա պետք է անենք, էս պատերի կողքերքը հələ չգիտենք ոնց ենք անելու։ Հա, էս Ստեփան երեկ չէ, մյուս օր եկել է, էս պատն ասենց փակ է, էս բանը, լուսամուտ ավելի ճիշտ։ Սենց փակել է։ Հա, հետո հավաքրտում ենք, վաղ ուզում ենք ներկենք, որ ստեղ լինի ապրելու սենյակ։ Հա, ստեղ մենք պետք է հետո ապագայում գիպսակարտոն անենք, ոնց որ են սենյակները, բայց հիմա չէ, պետք է մի քիչ հետո։ Հիմա ուղղակի հավաքրտում ենք, գալիս ենք ապրել։ Так, հա։ Լույս, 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 լույս չկա։ Լույսերը չկա, չկա լույսերը։ Հա, հետո կանցնենք էս սենյակ։ Էս սենյակը նույն բանը պետք է անենք, հավաքրտենք, մաքրենք, շպակլովկա անենք, ներկենք ու անցնենք էլ էս սենյակ։ Так, ավտոն մտցրել է Ստեփան Հայաթ։ Արդեն Հայաթ ենք մտցնում մեր ավտոն, ինչ լավ է։ Զիբիլ ա ստե։ Էսի даже վախենում եմ բացեմ, դրամ ստե ինչ ա։ Դիվան ա, որ բացեմ դրանք, դե ինչ ա։ Հեսա մեր Так, շպրտում ենք ստե, Դավիթը տանում անդե, հետո կգա զիբել ու տանում։ Так, ցույց ենք տալի մեր ռեզուլտատը, ինչ ենք մենք այսօր արել, ուրեմն աբոյքը հանեցինք, ստեղի մեբելը հանանք, հետո ստեղի դիվանն ու կրեսլաները հանեցինք, շպրտանք, թողել ենք մի քանի հատ սենց մեբել, Սկզբնական ժամանակ ահա պետք է երեխեքը դնեն իրանց վեշերը, բաները, գրքերը, в общем, տես բաներ։ Հետո մի քիչ շպակլևատ արեցինք, այսենց ցույց տամ, սենց, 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 սենց։ Վաղը մենք կգանք կներկենք և այդքանը կլինի։ Մի հատ պոլերը լավ կսրբենք, զանավեսքը կկախենք։ Ուզում եմ մի բան ասեմ, որ օրինակ մենք այս մասը մի քիչ սենց սարքեցինք, բայց մնացածը այսի չենք ձեռ տա, որովհետև կթողենք, հետո արդեն երբ որ շարունակելու ենք ռեմոնտ անելու, ընդհանուր արդեն կսարքենք հետո։ Այդքան մեզ հերիք ա։ Հա, մտածում եմ, որ երեխեքը չեն ձեռ տա ու ինքը չի թափվի, չի կեղտոտվի։ Հենց Ստյոպա։ Твои комментарии. Никаких комментариев, смотрите. Вот мои Հա։ руки, ես ձեռերս։ Հա։ Ես աշխատել եմ այսօր, тоже։ Ես էլ եմ աշխատել։ Այստեղ, այստեղ դա մեր կողմը մի հատ սենյակ շինել, մի հատ։ Ա, բայց ճիշտ է, այս մի հատ էլ աշխատել, օգնել է Այս մեզի։ մեբելն է, մեբելն է, սա դուսաբերես, ինչա հին Սա մեբել մեբել է, դուսատարը։ Սա դուսատար, հիմա դե տա է։ Այսօր տա շոկոլադ տա։ Հա։ Դե մենք այսօր արդեն Այսօր արել են վերջացրեցինք։ շոկոլադ կա իրար, բան, բաունտի համար, բաունտի կորավ։ Հա, մենք խանութում արել բաունտի, բայց հետո չգիտեմ որ կորավ, չվերցրեցի։ Ով կերավ Բայց ես հիշում եմ, որ ես բան արեցի, ասենց պիկնիկ արեցի։ В общем, այդ բաունտին վերցրեցի, բայց չգիտեմ ուր ա կորել այդ բաունտին, երեխան չստացավ իր բաունտին։ Ну, ոչինչ, հետո ինքը ստացավ պանիր ու հաց։ Ինչ, ուզում եմ ասեմ բոլորին շնորհակալություն և մի մոռացեք բաժանքը գրվեք, մնացեք իմ հետ ու բոլորին պակա-պակա, առայժմս, մինչև մյուս վիդեո։ Պակա-պակա։ Հա, ուզում եմ ձեզ մի բան էլ ցույց տամ, ուրեմն մեզի անջատել են լույսերը, մենք միացրել ենք մեր գեներատորը, սա ցույց տամ ոնց աշխատում, ուրեմն մենք միացրել ենք գեներատորով լույսերը, ու էլ լիքը բաներ կարանք միացնենք, սա ցույց տամ։ Այս է մեր գեներատորը։ Հա, ինքը շատ շուխուր անում, բայց ուրիշ ձև չի ստացվում։ Տես բաներ։